Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, որ չմերժեցիք մեր հրավերը։ Ավանդի համաձայն ամեն երկուշաբթի դուք այստեղ եթերում եք և ներկայացնեք այն, ինչ իրողություն է այսօր։ Ցավոք, շաբաթվա օրը նշանավորվում է նրանով, շաբաթվա սկիզբը երաստողությամբ չդամի վրակոցները արձակել, ինչի արդյունքում հայկական կողմում զոհ և ունենք վիրավորում ստացած զինծառայող։ Ձեր խոսքը։ Իհարկե, ես ուզում եմ սկսեմ ցավակցությունից Հրաչյա, Սերժանտ Հրաչյա Մանասյանի ընտանիքին, բարեկամներին, որը մահացել է ադրբեջանական դիպուկը Հարի կրակոցից, ունենք նաև մեկ վիրավոր, այդ ամեն ինչը կատարվել է Երասում, այս վերջին մի ժամվա ընթացքում, հիմա ասում են, որ կրակոցներ չկան, մինչև էդ էլ կրակոցներ էին Արցախի Խրամոտ գյուղում, եթե նկատել եք։ Չնայած բոլոր արգելանքների, որ իմիջայլոց ձեռնարկել էր Մոսկվան, ես նկատի ունեմ փետրվարի 22-ին, իսկ ուկրաինական պատերազմից մի օր առաջ, կնքած համաձայնագրի Պուտին Ալիև, հիմա ենք հասկանում այդ համաձայնագրի իմաստը, այդ համաձայնագրով փաստորեն Պուտին Ալիևի ոտուձեռը կապեց, որ այստեղ չսկսվի ինչ-որ մեծ պատերազմ, որտև բոլոր վերլուծաբանները կանխատեսում են, որ եթե Ուկրաինայում սկսվի մեծ գործողություններ, Թուրքիան և Ադրբեջանը անպայման կուզենան իրենց հարցերը լուծել և իրենց համար մեկ հարցը դա Սյունիքն էր։ Բայց այնուամենայնիվ թշնամին մնում է թշնամի, հատկապես թուրք թշնամի կամ ադրբեջանցի թշնամին, ասենք սադրանք, այդ սադրանքները շարունակվում են, և մենք ունենք այսօր կորուստ, ես հարց ունեմ, դե այս իշխանություններին անիմաստ երևի հարց տալ, ես հարց ունեմ մեր զինվորականներին, որոնք որ դեռ մնացել են բանակում, ձեզ ասեմ, գեներալներից այս վերևները համարյա թե մարդ չկա, սենց ասեմ, այն աշչան մարդ չկա, մի քիչ բարձր խոսեմ, հարևանները էլի ռեմոնտ է սկսել։ Այն աշչան գեներալների մեջ մարդ չկա, որ Մոսկվան չի հաստատում նոր ԳՇՊ-ի տեկնացում և ժամանակավոր դնում են, չեմ հիշում ազգանունը, ինչ-որ մեկին, հա։ Ձեզ ասեմ, այսօր ով որ մնացել է բանակում, այդ ամենայդ վերևները, հա, հրամանատարներից, Պաստորենք ձետ են եվրեյտրի մակարդակը, էլի, բարեբախտաբար մենք ունենք լավ իմաստում գրագետ, հա, գեներալների, հրամանատարների ռեզերվ, այսօր նրանք բանակում չեն, բայց ես դիմում եմ միջին և ստորին հրամ կազմին իմ հարցով, տղեք, մինչև երբ, մինչև երբ ենք մենք մեջքից հարված, դուք մեջքից հարված ստանալու, բացադրեմ ինչումա մեջքից հարվածը, ես սրանք խաղաղության դարաշրջան են հայտարարում, ուրեմն նայեք սրանց էշությունը, ամբողջ աշխարը խառնվել է իրար, և երբ որ ամառվանից ասում ենք, որ մեզ սպասում է երրորդ համաշխարհային պատերազմ, հիբրիդային, հա, որը որ լինելու է ոչ թե մի մեծ պատերազմի հետևանքով, այլ լինելու են բազմաթիվ ռեգիոնալ կոնֆլիկտներ, սրանք հայտարարում են խաղաղության դարաշրջան, ուրիշ մարդ պետք է լրիվ իդիոտ լինի, էլի, որ երրորդ համաշխարհայինի ժամանակ հայտարարի խաղաղության դարաշրջան, եղբայր, աշխարհը հելել է իրար դեմ, նայեք Խարկովը հավասարացնում են գետնին, միլիոն ու կեսանոց քաղաքը, դու հայտարարում ես խաղաղության դարաշրջան, ա, ճիշտ ասեց Ռոբերտ Քոչարյանը, խի դու ով ես, որ որոշես ինչ դարաշրջան առնելու, երկրորդը ամբողջ աշխարհը է սա կռիվ է տալու, ռուսներն իմիջայլոց երկրորդ օրն է, նոր թեզ են գցել ինֆոդաշտ, որ մյուս կոնֆլիկտը լինելու է Ռուսաստան-Թուրքիա, արդեն նու հլը ասենք վերլուծաբանների մակարդակով, պրոկրեմլյան, ասենք ունակ Սատանովսկու մակարդակով, թե Թուրքիան իրա թեմանա, բայց դա ակնհայտա, դրս ես պայմաններում փոխանակ ավելի ամրապնդես կո դաշնակցի հետ հարաբերությունները, պատրաստվես ապագա պատերազմին, մենք պատերազմից հետո մի հատ քոր պատրոն չենք առել,
Մենք մեր այն ինչ որ մենք կորցրել ենք պատերազմի ժամանակ, մենք չենք տեղը դրել։ Բանակը շարնակվում է քանդվել եւ հեղինակա զրկվել։ Որովհետև այս քայլարասները հայտարարում են խաղաղության դարաշրջան։ Այդ խաղաղության դարաշրջանը ես մի տարուց ավելը ասում եմ, Նիկոլը մնաց պատերազմ առնելու։ Այս խաղաղության դարաշրջման հետևանքները նաև կարելի է խնդալ նրա վրա, որ դե հիմա են անգրագետ են, Էշեն, Դավաճան են, Թշնամի են, հա, այդպես խոսում ենք, բայց սա ունի շատ ռեալ հետևանքներ, դա դիակներն են։ Հայ զինվորի դիակներն են, այդ խաղաղության դարաշրջանը, այդ ասելը, հա, վերադառնում է հայերի տներ, օջախներ դիակների ձևով։ Ոնց որ իրա կսկսեմ իմ կետից այդ պերեգավորները, Արցախը, Հայաստանը եւ վերջը մնացած ապուշությունները եկավ շատ ռեալ մեծ պատերազմով եւ մի քանի հազար ես հիմնովի կասկածներ ունեմ, որ 7-ից 11 000 դիակներով եւ 75% Արցախի կորուստով։ Ես որ հելնում են, բլթացնում են, ինչ որ ապուշ-ապուշ բաներ են խոսում, դա հենց նենց չի։ Այն է այսօրվա աշխարհում, որտեղ որ սկսել են բոլորի հաշիվները ներկայացնել։ Նայեք, այս Ուկրաինայում ինչ է կատարվում։ Սա Ուկրաինայի վերջի 30 տարվա հաշիվն են վերե դեմ տվել, հատկապես վերջի 8 տարվա 14 Մայդանից հետո։ Եվ որ ասում է, ինչ արեցիք, արեցիք, ոնց ուզում ֆրֆրում եք, այ հիմա հաշիվը բերե դեմ են տվել։ Սաղես սովետական զինվորի արձանները քանդել, տեղը Բանդերայի արձաններ դնել, Քտոնիսկա չտոտ Մոսկալ, Մասկալյակ ու Նագիլյակու, և իհարկե վերջը, հա, կներեք, բանդերովցի, SS-ականների քայլերտները Կիևով, ցանկություն չունենալ լուծել Դամբասի և Լուգանսկի հարցերը, չստորագրել իրանցը, չլավացնել հարաբերությունները, հրետանակոծել Դանեցկը, Լուգանսկը, այ այսօր բերեցին, դեմ տվեցին։ Այս սաղը Լուգանսկը, Մադոննա, Ալեա Անգելովա, որտեղ 130 հատ երեխայա թաղած, որոնք որ ուկրաինացիների հրետակոծության հետևանքով են մահացել։ Ու կան կադրերը, երբ որ այդ ականների վրա ուկրաինացի ֆաշիստները գրում էին «Всё лучшее детям» ու կրակում էին մանկական պլաժերի վրա։ Այ այսօր այդ հաշիվը կա։ Ձեր կարծիքով մենք գուլյատ չենք արել այս վերջի 30 տարի։ Մենք մի հատ հաշիվ փակեցինք արդեն, հա՞, Արցախյան պատերազմ, այդ որ դավաճանությունից սկսած, որտեվ դուք եք գնացես տականքին ընտրել, ազգի թշնամուն դուք էի գնացել ընտրել, սկսած դրանից, վերջացրած, ու հետո երկրորդ անգամ է գնացեք ընտրեցիք, վերջացրած այն բարդակով ու ամփույթ վերաբերմունքով բանակին, որ եղել է մեր բանակում, էդ էլ է ճիշտ, եկեք դուզը խոսանք, եղել է սաղ։ Չեմ ասլատացնում նախկիններին, որովհետև նայեք, երբ որ դու 2.5 միլիոնանոց երկիր ես, որի այսենց գլխին երկու թշնամի է կախված, մեկը Թուրքիան է 80 միլիոնանոց և 1 միլիոն բանակով, մյուսը Ադրբեջանն է, իր ասում են 10 միլիոն այդքան չկան, 8 միլիոնանոց և մոտ 100 հազարանոց բանակով, հա, նավթի փողով, բան և այլն։ Երկրիդ նայում է, հարց, այսքան Գելենդվագեն, 100 հազարանոց մեքենա, որտե՞ս, դուք էդ ի՞նչ է նշանակում, փողը, որ գալիս է երկիր, ծախսվում է ոչ թե բանակի և զեն զինամթերքի վրա, այլ ծախսվում է, այսպես, մենք նայում ենք, տների և մեքենաների վրա։ Այդ չթես խասյաթը, հա, սովետից մնացած չթեսություն, այդ բոմժությունը, ձեռս փող անգե, գնամ ինձ մի խուրց շտամպովնի երկաթից բան առնեմ, քշեմ, ինչա թե սեն սիրունը։ Այ այդ բերեց Արցախյան պատերազմի հետևանքներին, այդ բերեց երրաբլորին, չիլնում հենց նենց ոչ մի բան, նայեք, կա երկիր, չէ, ինքը ունի բյուջե, ունի նաև փող, որ արտա բյուջե գալիս է երկիր, հիմա սաղ մի կողմ դնենք բոլոր անձնական պատմությունները, չէ,
Հարց, փողի, այս փողը ինչի վրա է ծախսվում, որ նայում է ինչի վրա է ծախսվում, շինարարության, այս ծախսվում է անձնական ինչ-որ չշքեղության վրա, տուն սարքել, մեքենա առնել, շքեղ ինչ-որ օբյեկտներ սարքել, որ դա կարելի է 1000 հոգով հարսանիք առնել. Իսկ այդ ընդ չի չեմ ասում, որ բան չի արվել, հա, բան չի արվել, չի արվել, հա, այդ ինչ է արվել։ Այդ եմ անում ատենի չէ, այս իշխանության հորով։ Չէ, նայք, այս իշխանության հետ ընդհանրապես ոչ մի իշխանություն հայոց պատմության մեջ հնարավոր չի համեմատել, որովհետև ես ինչքան գիտեմ պատմությունը, լավ, նա չէ, որ անգիրսախ գիտեմ, ոչ մի հայկական իշխանություն չի աշխատել, դույս իրա գործունեությունը չի ծավալել իշխան թշնամուն։ Ուրեմն այսօր կեղծ պապիկների մասնագետ DJ Edichkan ինքը բանը ԱԺ-ի թուրքական ֆրակցիայի, հայկական ԱԺ-ի թուրքական ֆրակցիայի պատգամավոր եւ ազգային միջնակայան կարող է, այդ իմ համար լրիվ բան ավելնուրդ ինֆորմացիա, ինք իմ համար DJ-ը, իրապես միատեկ է Ուկրաինայի միջով, ձենի վրացի է, առախամյակ կերպով, այս բանը, ուրեմն հայկական հերոսի կեղծ պապիկների մասնագետը, որը որ մինչև հիմա ներողություն չի խնդրել, դուք հասկանում եք, չէ՞, մարդին ներքին աշխարհ ունենա, որ քո ազգային, ընդ որում աներկբա ազգային հերոսի, տղա, որը իրան պայթացրել է թշնամիների հետ, ինքնա զոհաբերել է իր կյանքը, իրա ապացեց իր հիշատակը, ինչ որ մի հատ բոմժի ճարես, բերես կայնացնես 100 հազարավոր մարդկանց դեմը, ասես, որ սա Ռոբերտ Աբաջանի պապն է, ես զարմանում եմ, այդ մարդը ոնց է ապրում մինչև հիմա, ոնց է կնում, ոնց է հաց ուտում, ինքը ոնց է շնչում, դույս ոս կարելի է էտ արչան լինել աննամուս, աննամոտ ու սրպապից, այս դրա վրա զարմանում եմ, ոնց կարա մինչև հիմա ինքը ապրի, ոչ թե ես երկրում ապրի իրան համարի, ինքը իրան չի կարա հայ համար, ինքը ոնց կարա ապրի, ինքը ոնց է իր հետ հաշտվել, ես այդ չեմ կարում հասկանալ, ու այդ կենսաբանական էակը այսօր հայտարարելա, որ Թուրքիայից եկած վտանգը շատ հիպոթետիկ է, ուրեմն իր հայտարարելը եւ Սերժանտ Հրաչյա Մանասյանի սպանելա դիպուկահարը, ես հենց ես չի, որ ինչ-որ մի տեղ տարակելա, հանգարցակի բանակապետ, դիպուկահարը սպանելա, եղելա միա ժամանակ։ Ուրեմն ես ինչ եմ ասում, որ մենք այն հաշիվը, որ հիմա միջալուս բոլոր երկրներին, հա, պատմություն կարելի ասել, պատմությունը կամ ֆատումը բոլոր երկրներին այդ հաշիվը տալիս է, նայեք Ուկրաինան շատ ծանր է փակելու այդ հաշիվը, Խարկովը, Նիկոլայևը հավասարացվում է գետնին, այս գիշերը ահավոր հրետակոծություն էր, ահավոր, կադրերը, որ նայում ես, ես չգիտեմ, դե ինչ քաղաքը մնացել, մենք մեր հաշվի մի մասն ենք փակել 20 թվականի սեպտեմբերի 27-ից 9-ը, ու մենք իբրև ազգ այնքան անկենսունակ ու հիմար գտնվեցինք, որ մենք շարունակեցինք այս ստորության սխալի և սրբապղծության ճանապարհը, դուք գնացիք նորից ընտրեցիք այս սրանց, այս թշնամիներին, ուրեմն դա նշանակում է, որ մեր մոտ էլի հաշիվա կուտակվում, ու մենք էլի ենք տալու այդ հաշիվը, ու էլի պատերազմի ձևով, որտև մեր բանն է տենց, վիճակն է տենց, մեր ընդեղ որտեղ որ մենք գտնվում ենք, հա, երկու թշնամու արանքում, և երբ որ սկսվում է երրորդ համաշխարհային պատերազմ,
ուշ թե շուտ, ես չգիտեմ այդ երբ կլինի, հա, հուսով եմ, որ գոնե մինչև այս ուկրաինական սպեցօպերացիայի վերջ չի լինի այդտեղ լուրջ բան, բայց դրանից հետո ամեն օր պետք է սպասել, ամեն օր։ Մեր դիմացը դեռ մեծ պատերազմ կա, շատ մեծ։ Ու մեզնից է կախված, մենք իրան ոնց ենք դիմավորելու։ Ես հիմա տեսնում եմ, որ մենք զինաթափվում ենք, Ա, հայաթափվում ենք, Բ, իմունիտետը զրոյացնում ենք, հետևապես կենսունակությունը կորցնում ենք։ Եթե Պուտինը Ուկրաինայի պես երկրի մասին ասեց, որ եթե նրանք շարունակեն այս ձևով, հա, պնդել, հարց կդրվի ուկրաինական պետականության առկայության հարցը։ Բա մեր մասին ինչ ասենք։ Այսօր շատ ծանր ուրա, շատ։ Եվ սահմանամերձ երասխում էլի մի մահ մի վիրավոր, մինչև երբ էլի, մինչև երբ։ Մինչև երբ ենք մենք այս ամեն ինչը տանելու։ Հողատուններն էլ եք, դավաճաններն էլ եք, մատ է թափ տալիս, սպառնալիքներն չէ զգում, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի անդամ մասով ուզեմ լսել ձեր տեսակետը։ Հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը վերկացավ, մատ թափ տվեց և ուրիշ բան է թափ տվեց ազգային ժողովի վրա։ Հիմնականում դա վերաբերում էր ընդդիմադիր ֆրակցիաներին։ Քյասարից ասում եմ, այս օգոստոսից այս պրոցեսը չի կանգնի։ Իրանք հելնում հարց են տալիս ցորենի մասին, ինքը հելնում ասում է բանը, ձեր նախկինները, ինչ որ դուք, չգիտեմ, սանասար թե կովսական, թե ինչ-ինչեր խոսում ընդ է, ու ասում է մատը թափ կտամ, պետք լինի ուրիշ բանը թափ կտամ։ Ինչ անում ընդդիմադիր երկու ֆրակցիան, հելնում գնում են։ Մյուս օրը եկան, նա ինչ-որ ելույթներ կային, ինչ-որ, որ սա անթույլատրելի է։ Ստեղ ասաց, լուրջ, ընդորեն գիտեք երբ է ելույթները, երբ որ Նիկոլը Դալիչում չի։ Հիմա ասեմ, այս քֆուրով խոսալը իմիջայլոց, այս հենցն էս չգիտեք, չէ, նայեք, ես հիմա հետազոտում եմ այդ գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիան, նու մենակ չէ, էլի իրականում կան տղեկ, որոնք որ շատ լավ են հետազոտել, ես նա հետաքրքրվում եմ, էլի, ուրեմն, վիրավորանքի ապաքրեականացումը, դա գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիայի մի մաս է, դրա համար 14 թվականներ չեմ հիշում Հայաստանում, և եթե նայեք բոլոր են երկրներում, որտեղ որ եղել են գունավոր հեղափոխություններ, Սորոսով, ամերիկյան դեսպանատնով, այսպես ասած քաղաքացիական հասարակությունը, որը որ դուս եկա, որ պրոստը կաշառակեր, գրանդակեր են, ծախված շան թուլեք են, այդ 50 այդ դրամանոց, այդ տականքները, այդ թսլինքները, սկզբից ապաքաղաքականացնում են հայոյանքը և վիրավորանքը, ինչի համար, որ իրանք հնարավորություն ունենան հայոյախոս վիրավորել ներկա իշխանությունները, թե ոչ միայն ասեն դուք կաշառակեր եք, որ ինչ ասես ասեն, հետո երբ որ իրանք գալիս են իշխանության, իրանք քրեականացնում են վիրավորանքը և հայոյանքը, որ իրանց չվիրավորեն և ինչ ուզենա չասեն, այդ բոլոր դա տեխնոլոգիաների մի մասը, դրա համար սրանք հենց եկան, պատերազմից հետո քրեականացրեցին։ Եվրոպա մի հատ թեթև ասեց, ու human rights-ը կարծեմ, չէ, թե transparency, չէ, human rights-ը, հա, թեթև ասեց, ոնց որ թե, հա, թե չէ, հա, լավ չի ոնց որ թե, սենց շուտ ճմրտած, մրտմրտած կդի, դա ու վերջ, որտեղ էս իրան զավակներն են, իրանց ինկուբատորի բան են, լակոտներն են, էլ են, իրանք են, չէ, ձկների մոտ են կերակրում, իրանց կերակրած ձկներն են։ Բայց եթե հարցը, դուրս եկել է սենց Էզոպյան լեզվով խոսալով,
ես ձեր մեջ մեկը չկա ասեր, ասենք բանը, ծպնեմ ձեր ֆրակցիայի վրա, չկա մեկը ասեր, շպրտեմ ձեր ֆրակցիայի վրա, ում կպավ ատվեճաչեմ, մեկը չկա ասեր, մանտամ ձեր ֆրակցիայի մեջով աշեինիկով, ուշելի մեկը չկա, չեմ ասկան, դուք հայատ չեքի, չէ, դոս եթե հարցը ասենց խոսալու վրա, յա, չկա տենց մեկը, կամ բան հելեք ասեք, շինեմ ձեր ֆրակցիան, որ հարցնեն ինչ շինեմ, ասա մեծ ճանապարհ ասֆալտից, ես ասենց, կարա մի երկու ժամ խոսամ, նատրուբ է վերցելով, դուս կարամ լեզու է փոխեմ խոսամ ներողություն Արցախ, եթե հարցը սենց է, մեկը չկար հելնեիք ասեք, լսի այդ տղա, ես լեզվով, հա, մանտաս բանը մեր ձավորներիս, փոքր աղբորս օրինակ, ասենց գիտեք ինչքան կարելի է խոսալ, դուք եթե հարցը տենց, այս օրվանից սկսեմ, պրոբլեմ չունեմ բավշի, ընդ որ բոլոր ասացիս վրա կա պատասխան, ինչը մանտամ, ինչը ծպնեմ, ինչը շինեմ ու ոնց վրցնեմ, ուր շապրտեմ, որ կպնի ատվեճաչը, փոքր վաղ հենց իջնում ենք Հայատ, ես էլ առաջի դասը, առաջի դասարանում ենք անցել Հայատում, հիմա գալիս է կապիտուլյանտ, հողատու թշնամին, հելնում է Աժա ամբյոն ու ձեզ ասում է, մատ է թապ կտամ, պետք լնի ուրիշ բան է թապ կտամ, հալալ այն երկու տղեքի, որ քանի օրա գնում բանը, Նիկոլը կաբինետի տակ ասում են բանը, թապտան վրետ, տեսել եմ, հա, այդ ոստիկաններ չեն ծատան, այդ թուրկական սպեցնազնա, ոստիկանները այդ սերի ֆորմով են, այդ սպիտակ կարմիր բերետներով, այդ թուրկական սպեցնազնա, որը որ պահպանում է Նիկոլի իշխանությունը Հայաստանում, իրանք հայերի հետ կապ չունեն, միջայլոց այդ տղան, որ բանը Մանուելա, չէ՞ կարծեմ Մանուելը, որ հետները հայերեն էր խոսում, դրա համար էֆեկտի չէր հասնում, չեն հասկանում, իրանց հետ պետք է մի երկու ֆրազա թուրքերեն սովորել, ասենք ձեռքս մի ջարդի, մի ցավացրու ոտքս, հա, տենց, գիտեմ, իրանք թքացում են, իրանք հլ են միտինգների ժամանակ մի հատ մայորի, անունը չեմ հիշում, Արցախից, դե բան էր, պատերազմից մի երկու ամիս հետո էր, այդ մարդու վերքերը դեռ չէր փակվել, անենց էին այսպես ասած բերման ենթարկել, որ վերքերը բացվել էր արյուն, մարյուն, այդ, ինչեմ ասում թուրքական սպեցնազ նաև, այդ բուղեքը, որ թուրքական տանկերը մտնեն քաղաք, հա, կամ թուրքական մի հատ սալդատ Ադրբեջանը մտնի քաղաք, սուտկեքով կարաս մի հատ կարմիր բերետավոր մանգաս չեն գտնի, ֆորմ են հակած, կապկալը կարող է բանը ժենսկի շոր հակնեն, մի տեղ լրվեն, ասենք լված կանեն կամ կարտոշկա եպեն, որ հանգարս չջոգին, որ իրանք էլ են տղամարդ, այն տղամարդկանց, որոնք որ ռեալ պաշտպանում են հայրենիքը, հա, կյանք է տալիս, արուն են թափում, այ իրանք իրանց հատուկ սովորացնում են, դե թուրք են հիմա, իրանց հատուկ սովորացնում են կին, երեխա, տարեց մարդ, ես երբեք չեմ մոռանա, 60-ականի տարեկան կնոջը, ոնց ենք ցգեդնին, այդ բանը, բուղեքը, եշկերած, եշմեծացած, և վիրավոր, զինվոր, ծեծելու համար են դաստիարակված, դուս նատուրալնի թուրք, դրա համար իրանց հետ հայերեն խոսալը անիմաստ է, իրանք չեն հասկանում, պլյուս ես ոնց որ տեսնում եմ իրանց ռեակցիայից, իրանք ներվայնանում են, որ հայերեն լեզու են լսում, դրա համար բանը, ով որ ուզում ա միտինգ առնի բան և պատրաստ ա բերման ենթարկվելու, մի քանի ֆրազա թուրքերեն սովորեք, ասեք, տենց կարող ա բանը հասկանան, էլի ասենք, որ ձերած մի ջարդի,
Մյուս անգամ բան կանեմ, թարգմանեմ, ես գրեմ կբերեմ այդ ֆրազաները, ասեմ մարդիկ թող գրեն։ Չէ, չէ, չկա ամենաթողություն։ Նայեք, փետրվարի 24-ին աշխարհը փոխվեց։ Եթե նոյեմբերի 9-ին Հայաստանը փոխվեց ու մեր ռեգիոնը, հա, և նաև ինչումն է ներկա իշխանությունների ստորությունը, թե իրանց հիմնական թեզը պատերազմից հետո, եկեք մոռանանք պատերազմը, հա դե լավ, հիմա եղե եղել է, այդ խաղաղության դարաշրջան, եկեք թշնամու հետ առևտուր անենք, լավ ապրեք, թե խփում են մարդու ստամոքսին, հա, ասում են երեխուդ կորցրել ես, ոչինչ, զատո ստամոքսդ կուշտ կլինի։ Սետա իրանց չէ հիմնական թեզը, խաղաղության դարաշրջանը որն է, եկել են քեզ կոտորել են, հողերը ձեռքից տարել են, տունդ քանդել են կամ ստիպել են, որ դու քո տունը վառես, հա, պապուտ գերեզմանը փորես, հետդ բերես Հայաստան քարվաճարից։ Ինքը ասում է ոչինչ, սմարի մոռանանք, որտեվ հեսա սահմանները կբացենք, թուրքերս թե լիքը փող կբերեն, դու կուշտ կապրես։ Էտա չէ իրանց հիմնական թեզը։ Եվ ովքեր դա չեն հասկանում, դեր ներան հասկացողներ էին։ Որտե՞ղ, հա, իրանք իանը պրադվին ուտի, ուրեմն ոչ հարգելի քայլարասնյա, նայեք ձեր պրադվին ուտի ուկրաինացիներին, որոնք որ ասենց տաղանդավոր, նավիսիլ է, իմիջալյոց անհամեմատ ձեզ կրթված և տաղանդավոր, հետ էլ ասեմ էլ, ոյս դուք իրանց այդ համեմատ վաբշե բոմժ եք։ Նայեք ինչ են արել Ուկրաինան, նայեք ոնց տապալեցին իրանց երկիրը։ Զելենսկին էլ էր, չէ, ճառի մեջ ասում էր «Մխատը մռու»։ Ատենց էլ դարավ նախագա։ Հետո հենց առաջի քայլից հետո, երբ որ փորձեց առաջի հանդիպումը անել, այսպես ասած Ուկրաինայի պետության ներկայացուցիչների եւ Դոնբասի Լուգանսկի ներկայացուցիչների, եկան այդ ազգայնականները, սարկեցին մի հատ դեբոշ, իմ ընկեր Սերգեյ Սիվոխոյին հրմշտեցին, գցեցին գետին, մի երկու հատ է ասմավոր բանը, նստակ եւ անսխապեցին, որ չերևա կամերային, մի խոսքով տապալեցին այդ հանդիպումը, Զելենսկին վախից կակնեց նացիստ ազգայնականների կողքը, որ իրան որ պահպանի իշխանությունը։ Այդ նույնը դուք եք անում, ինչ որ անում եք ձեր իշխանությունը պահպանելու համար, բայց դա չի անցնի, ուշա, սկսվելա պատերազմ, համաշխարհային պատերազմը սկսվել, ու փետրվարի 24-ին արդեն ոչ միայն մեր ռեգիոնը, հա, փոխվեց ամբողջ ռեգիոնը, ամբողջ աշխարհը։ Իմիջալյոց ասեմ, գալուց առաջ Չինաստանի չեմ հիշում, որ բարձրաստիճան չինովնիկ նախարարի, հա, ստատուսով հայտարարեց, որ ասում եմ, ես համոզված եմ, որ Տայվանը կվերադառնա բան հայրենիք։ Հեսա Տայվանի հարցն էլ են լուծելու, դե այդ ակնհայտ է, Մոլդավայի, Պաշտոնու Պրիդնիստրովիայի հարցն են լուծելու, դե զորքը եկեք այն էլ, այն Ադեսայի մարզի կողքը Պրիդնիստրովյան ա սկսվում, դե խո չեն գնալու հետույլի հետ գան, այն եկե եկել են, հիմար ասպա մամ ջան, ոտի վրա ես էլ, ասպա մի հատը չայլից նոր նստի, զորքը բերել են, ընդ ինչ կան հարց կա կլուծեն, իսկ Միչայլոս գիտեք Պուտինի այդ զգուշացումը ինչ էր, որ եթե Ուկրաինան շարնակի, ասած, իր կարծիքով սխալ հա պնդումներով շարժվել, հարց կդրվի ուկրաինական պետականության հարցը, ուրեմն ընդեղ Լեհաստանը մեծ, լավ, ոտնձգություն չասեմ, պրետենզիաներ ունի, օրինակ Լվովին, Լեհաստանը չէ, մինչև 39 թիվ, 38 թիվ Մոլոտով Ռիբենտրոպի պակտը, Լեհաստանը եղբջան այդ քաղաքը, Հունգարիան ոտնձգություններ ունի, Գալիչինը, բանը, Ռումինիան, այդ երկրները հետ են, չէ ուզելու իրանցով, դե ասում դե որ սենց, հա, եկեք դե ասում արդարությամբ, որ ասում կիսել, կիսել ա, սկսել ենք, դե եկեք մինչև վերջ կիսենք։ Հիմա այս ընդհանուր շուխուրի մեջ ամբողջ հարցը, то есть ով որ մտածում է հայկական պետականության եւ հայերի մասին, պտիլնի, այս շուխուրի մեջ, այս
թազա կիսելու, թազա սահման գծելու։ Հիմա մենք հետը էլի տալու ենք օրնակ Սյունիքը, թե վսյոտըքի կարողա փորձենք մի բան վերցնենք, աշուճոշտ է վերցնենք, հետ բերենք։ Չէ, պահելը հասկացանք, այդքանը քիչ է ինձ, հետ բերենք։ Գոնե Ադրուտն ու Շուշին, գոնե այս կապիտուլյանտ հողատու թշնամու տված Ադրուտն ու Շուշին, որը լղի մի կազմում է միշտ եղել, Ադրբեջանի հետ բացարձակապես ոչ մի կապ չունի։ Ես ունեմ հիմնովի կասկածներ, որ առանձին պրայսով, առանձին մենյույով հանձնվել է Ադրուտն ու Շուշին։ Եմ որ ասում եմ, դե այնքանը պիտի տաք հասկացանք, այն 5 պլյուս 2-ը։ Ինչ արժի Ադրուտն ու Շուշին։ Հաշվի տվել են, էլ է։ Ինչ է կարծում, որ առանձին միջնորդան այս հանձը կբարձրացնի անդալը։ Երբեք։ Նույն փետրվարի 24-ից ի վեր, երբ որ թռան ռուսական Իսկանդերները, Սմերչերը, Գրադերը եւ Երևանից գախնի հրթիռները X31, չենք լսի դες բան, գերձայնային ինչ որ հրթիռներ, այնպես ասում եմ, կռիվա, հիմա բոլորը ով ինչ զենք ունեն, դե փորձարկում են իմիջալից ամբողջ աշխարհից, էլ այնտեղ մեծ լաբորատորիա են բացել մարդկանց կյանքերի հաշվին։ Ոչ մի նշանակա, փետրվարի 24-ից ի վեր ոչ մի նշանակություն չունի, ինչ է խոսում Նիկոլը, ուր է գնում Արարատ Միրզոյանը, ում հետ է հանդիպում այն բանը, Թուրքիայում սովորած, այն որ անուն ազգանունը նույնն է, հա, այդ ամեն ինչ այլևս նշանակություն չունի, դուք կարելի է ուշադրություն չդարձնել։ Թե գնում այլ է, թող գնա, թե չէ Իրանից ինչ է կախված, կամ գնա ինչ է անելու, էլի գնալու է նստեն Անտալիա, բան մի երկու հատ այնտեղ, չգիտեմ, դե լավ պլան կա, բան դից դժա հետ կգա, էլի նայեք արդեն իմիջած, եթե նկատել եք, ես սրանք արդեն չեն խոսում, հա, բերանները չեն բացում, իրանք էլ են հասկացել, որ այլևս բացարձակապես կապ չունի իրանց խոսածածը, որտեղ հիմա խոսում են հրթիռները, աշխարհում հիմա խոսում են հրթիռները, հա, չէ, մի բան էլ է խոսում, գները, գազի, նավթի, նավթը դարավ 120, գազը Եվրոպայում դարավ 4000, մի քիչ իջավ 3-8, էլի, հա, պաստորեն երեք հատ պատերազմը գնում, ռեալ պատերազմ, հա, տանտեսական պատերազմ, որը որ կատաստրոֆա է լինելու ոչ միայն Ռուսաստանի համար, նաև Եվրոպայի համար, որովհետև տանտեսությունը ինքը միշտ եղել է գլոբալ, հնարավոր չի այսպես որոշել ու այդ տնտեսական կապերը փրթել, հնարավոր չի։ Դուք գիտեք, որ մինչև հիմա, նայեք, այսօր 11-րդ օրն է, չէ՞, պատերազմի, ամեն օր Ուկրաինայով ռուսական գազը գնում է համ Ուկրաինա, համ Եվրոպա։ Եվ Ռուսաստանը այսօր էլ Ուկրաինային փող է տալիս տրանզիտի համար։ Այդ սանկցիաները, որ մցրեց Ամերիկան ու Եվրոպան, ինչի վրա ասես մցրեց, այն Հերմեսից սկսած մինչև ռուսական կատուները վերջացրած, բայց չմցրեց էներգակիրերի վրա, որտեղ սա տականք է, չէ՞, աշխարհում։ Ու երրորդ շատ մեծ պատերազմը, որում ես թեթև մասնակցում եմ, ինֆորմացիոն պատերազմն է իհարկե, որը 21-րդ դարում դարել է ոչ պակաս կարևոր, քան հրթիռային պատերազմը, ասեմ ձեզ։ Այդքան կարևոր չի, թե դու ինչ հաջողություններ ունես կամ ինչ պարտություններ, այդ արծրունը մեզ սովորացրեց, չէ՞։ Ինչքան կարևոր է, թե դու դա ոնց ես ներկայացնում։ Արցախյանը հիշում է, իմիջիալս նույն բանը Ուկրաինայում է կատարվում։ Բացարձակապես մի հատ արծրունը իրանք կնդեր ունեն, Ալեքսեյ Արեստովիչը անունը։ Չէ, Զելենսկին, դե Զելենսկին պրոստը կակայնիստ է, էլի, որը որ վատ տղա չէ, շատ արագ դարավ տականք, իմիջալոց առաջինը այդ ճանապարհին, հա, տականք դառնալու, դավաճանը շատ մոտիկ, ու ինձ էլ ճանոթ մոտիկ տղեկի, որոնք որ
իրոք իրան հավատացել էին, որ նա եկել է խաղաղություն ուզելու։ Ձելի սուտ դուս եկավ, Մխաթի Մըռու այդ լոզունգով դարավ նախագահ։ Մենք բոլորս նախագահ ենք, նայեք նույն տեխնոլոգիանը։ Եվ շատ արագ ընդունեց նացիոնալիստների կողմը, որտեղ արևմուտքից իրան տենց ասեցին, երեք շատ հետաքրքիր վերլուծություն էի լսում, որը որ մեզ չի վերաբերվում, որտեղ մենք մոտիվացված ազգ ենք, մենք ունենք մեր ատելությունը դարավոր թուրքերի հանդեպ, ուստի մեզ պետք չի հավաքել։ Ուրեմն շատ հեշտ է հավաքել ատելության ֆոբիայի կողքը։ Նայեք, այսօր գաղափարի կողքը շատ դժվար է հավաքել, ասենք կոմունիստական, սոցիալիստական կամ ձախակողմյան, հա, գաղափարի խոսքը, այս պրակտիկ եւ այսօրվա աշխարհում շատ դժվար է մարդկանց հավաքել։ Հասարակությունը ինքը սպառողական հասարակություն է, հա, TikTok, iPhone, լավ շորբան, գաղափար չի մնացել։ Հավատքի կողքը էլի շատ դժվար է հավաքել, որտև հավատացյալների բանը քանակն է իջել, հավատքի հանդեպ շատ բան, հետո մեծ երկրներ հատկապես ընդեղ ինչ ասես կա, հա, տարբեր հավատքներ կա, նույնիսկ մեր մոտ, նայեք, կամ մեծ ստվար զանգված աղանդավոր, հա, ասենք հավատքի կողքը դժվար է, ամենահեշտը հավաքելը ատելության շուրջ, այն ինչ որ արեց Միչայլոց, Քեմալ Աթաթուրքը, ինքը ստեղծեց Թուրքիան, հավաքեց թուրք ազգը ատելության շուրջ, մեզ թուրքերից դարերով դարեր ի վեր ստորացրել են, Միչայլոց դա առաջ էր դեմ վերաբերում էր Օսմաններին, գիտեք, չոր 19-րդ դարում այդ ամբողջ ռեգիոնում հայոյանք էր թուրքը, խո թուրք չես, պետ մեր մոտ որդից է եկել, այս թուրքը դա հայոյանք էր, այդ անտաղանտ, անփույտ ստոր լինելու բան էր, ու ինքը այդ թուրքերին, այդ թուրքի ժեխին հավաքեց հենց դրա շուրջ, որ Օսմանները մեզ դարերի վեր զրկել են մեր երկրից, հիմա նույնն են ուկրաինացիներին, հավաքեցին ռուսաֆոբիայի կողքը, պլյուս դե այդ ֆոբիա, որ ասում ես ինչ որ մի ազգի դիմաց, այդտեղ գալիս է նացիոնալիզմը, Միչայլոց ի պատիվ մեզ, հա, մենք ազգայնական ենք, հա, ուրս նացիոնալիստ ենք, բայց ֆաշիստ չենք, նացիկ չենք, ուրս մենք ոչ բոլոր ազգը ցավոք սրտի, հա, ես մեր մոտ էս ազգայնականները որ կան, կամ դու ես էլ եմ կարելի ասել, հա, ազգայնական ազգս, մենք ասում ենք, որ մենք սիրում ենք մեր ազգը, մենք չենք ասում, որ պետք է ոչնչացնել ուրիշ ազգի, հա, ուկրաինացիների մոտ այդ գաղափարը ներդրեցին, բերեցին ֆաշիստական սիմվոլիկան, ներդրեցին «Пойдём резать Русню», այս լոզունգ կար, չէ, «Москаляку на Гиляку», այդ լոզունգների կողքը սկսեցին հավաքել եւ ձևավորել ուկրաինական ազգ, ես է հետևանքներն է։ Չէ, ես չեմ տեսը, բան, նայք, կարամ էլի տժամ, որ բանը, այդ ասենք բտը նախարար, բարձր տեխնոլոգիաների նախարար, 91 թվի կնոպշնի նոկեյավ, ես տես բան չէի տեսը, ոնց որ բան, առանց ոտերի ֆուտբոլիստ էլի, մոտարապես նույն բանն է, ու այդ մարդուն դնում են նախարար, դու ընտրել դես բանը մի դնում են էլի, կարամ տժամ այդ թեմայով, ծի անիմաստ է, ցոտան իրականում թե ո՞ւմ է պետք, սահմանադրության երաշխավորն ես, Մարիամ ջան, օրինակ եթե ես ասեմ, որ ես քեզ շնորհավորում եմ, նշանակում եմ ես աթոռի թագուի, խնդալու չի, դու աթոռի թագուին որն է, ոնց Հայաստանի նախագահն որն է, մեկը կար բանը մարուշտի ենք անկերապ կոկորդը ցաված գնաց Լոնդոն,
Պարզվավ բանը, ինչքան սյուր երկիր կա դրա քաղաքացին։ Ընդ որում ում որ քարտեզը տաս ձեռը, ասես կարաս մատով ցույց տաս այդ երկրի որ քաղաքացին ես, չի կարա գտնի այդ երկիրը։ Մեկ ինքն էր ցիրկ սկանյամ էլի, ստե մարդիկ են մեռնում ամեն օր։ Հազարավորներով մարդիկ են մեռնում, երկիր են կորցնում, բան ու զուգահեռ դրան գնում է մի հատ ֆարս, մի հատ շատ էժանագին ցիրկ, ու գիտեք, ախր գոնե խնդալուն է ցիրկ, ախր խնդալու է չէ, ծիծաղելի չէ ցիրկ, այս անտաղան ցիրկը, դրա համար այդ մարդն էլ է հասկանում, էլի Հայաստանի նախագին որ տես վիճակ։ Էն է օրնակ Ալենը դարավ նախագահ, բանը ով Ամեն նախագահնով աչք ցածր։ Այս պահին Արա Սիմոնյանն է, եթե չեմ սխալվում, մարտի 10-ին։ ԲՏ նախարարը երբ է դառնում։ 4-5 տարի արդեն նախագահի պաշտոնը։ Հա, նայ, ոնակ ամենաճիշտը Ալենն է անում։ Հալալ է տղուն, ես ասում, չէ՞ս Ալենի ֆանատն եմ դառնում։ Ալենը ուզում է Նիկոլի տեղը լներ, նույնպես փչացրին Նիկոլականները, ես էլ բան Ալենի ջատագովն եմ դառնում։ Ալենը շատ լավ իմանալով Հայաստանի նախագահն ինչ է իրանից ներկայացնում, օգտագործում է այս իրա ժպալնելը, լավ ֆոտոներ ստանալու։ Մեկ են բանը, այն անիմաստ չալողներին բերեց հետները նկարվավ, ինքը հույս ունեմ, որ այսօր եկուս թորներին ցույց կտա, ասեն երկը գիտես, այն հայ աչքերը դարեր կամեն Արցախ, Արցախ, ասես բաներ կա, չէ՞, այսպես, ասում, այ ես իրա հետ նկարվել եմ։ Այդ ուրիշ, ոչ սրանք են ուրիշ բանի պիտանի, հա, ոչ այդ նախարար ըլնելն է, նախագահ ըլնելն է բանի պիտանի, ֆոտո անեն, վիդեո անեն, մերկու հատ սենց բանա, սյուր, այդ բանա, TikTok-ի աբրանքը էլ այդ Հայաստանի նախագահ ըլնելը, կամ Instagram-ը, սյուր, այդ է, ուրիշ իմաց չկա դրա մեջ։ Ռասուշ TikTok, Instagram-ից խոսեցինք, մի հատ է փիլիսոփայական բան ասեմ։ Ես մի տարի եմ ասամ ձեր մոտ, ասում եմ, որ հին աշխարհը մահացել է, և Մարիամ ջան, ձեր և Անժելայի զարմացած հայացքներից հասկանում եմ, որ ես հասկացած չեմ, որովհետև չեք ջոք, մեզ ինչ է խոսում, հին աշխարհը մեռելա, որն է, տեսակ որ մեռավ հին աշխարհը։ Մի հատ էլ ամրապնդեմ, այն աշխարհը, որը որ գոյություն ուներ մինչև փետրվարի 24-ը, իսկ իրականում աշխարհը վատացավ և սկսեց մահանալ շատ ավելի շուտ, մենք պրոստը դա կանխատեսում ենք, այդ աշխարհը, որ դուք բոլորդ հիշում եք, այդ գնալով հանգստանալորներով, այդ TikTok-ներից, այդ ցանցերի աշխարհը, ինք էլ չկա, ինք էլ երբեք հետ չի գա։ Կարող եմ ասել, որ ես չեմ ափսոսում, ես այն աշխարհը համարում եմ, ինքը մահացավ իր այդ ներքին խնդիրների պատճառով, որտեղ մի աշխարհ, որտեղ որ ֆուտբոլիստը ստանում է ավելի շատ, քան թե բժիշկը կամ գիտնական է, այդ մենք կովիդի ժամանակ չէ, հասկացանք, հալալ այն իսպանացի գիտնական է, որ լրագրողները վրա են տվել, հարցրում են ինչ է պետք անել կովիդի ժամանակ, ասես գնացեք ֆուտբոլիստներին հարցրեք, ասում են իրանք են տարեկան 100 միլիոն ստանում, ասում են 1200 բանը եվրոյանոց, ասում իմ համար գիտնական եմ, այդ աշխարհը, որտեղ 15 տարեկան չնդրլո դեռահասը տուպոյ, կարա դառնա հասարակական կարծիքի ձևավորող, որտեղ ինքը, ասենք, շոր տգլոր հանվում է, վրեն բաներ է գրում ու դառնում է TikTok-ով հայտնի, հա, կամ ասենց օրինակ բերեմ, Մորգենշտերնը կարա դառնա միլիոնավոր դեռահասների կուրք, այդ աշխարհը ափսոս չի, ոչ մի վարկյան, հավատացեք, այդ աշխարհը գնում էր ինքնասպանության, և հիմա այդ ինքնասպանությունը կատարվում է մեր աչքերի դիմաց։ Հասկանում Ռուսաստանի ամենամեծ նվերներն արել պատժամիջոցներից մեկը արգելելով Ռուսաստանում TikTok-ի
Իհարկե։ Իհարկե։ Նայեք, ես բան չեմ, հա, տենց մռակաբես չեմ, որ եկեք արգելենք, բայց ես դեմ եմ արգելքների, որտեղ շատ լավ գիտեմ, որ արգելելով ոչ մի բանի չես հասնի։ Իմիջայլոց, օրինակ, խմիչք եւ բանը թեթեվ թմրանյութի արգելքը ցույց է տալիս։ Արգելքով չես բանանի, որտեղ մարդը ուզի կճարի, ինքը միշտ չարելու է։ Պետք է դաստիրակել եւ պրոպագանդել։ Մարդը չպտի ուզի, հա, խմի թմրանյութ օգտագործի, մարդը չպտի ուզի մտնի TikTok։ Ոչ թե դու իրան պտի արգելես։ Բայց այն աշխարհը, որը որ իր որոշումների համար պատասխան չեր տալիս, որտեղ որ կրթությունը եւ դաստիրակությունը միջալոց չքնախ հայկական հասկացողություն կա, դպրել, հա, դպրությունը, որտեղ դպրությունը նշանակություն չունի, այդ աշխարհը պետք է մահանար։ Ես շատ հուսով եմ, որ նոր աշխարհը, որ գալիս է, նա հնարավոր է միար ժամանակ լինի։ Ես շատ հուսով եմ, որ այդ աշխարհը չի լինի սպառողական հասարակություն, էլի, որտեվ տեսանք այդ քուրչ առնելը ու դուս երբ որ կյանքի իմաստը դառնում է փող ծախսելը, դա կյանք չի ու դու ես մարդ չես։ Ես հուսով եմ, որ դա ոչ միայն Ռուսաստանին, նաև Հայաստանին կդրթի մեծ եւ չքնաղ խնդիրներ դնել եւ լուծել այդ խնդիրները, որտեվ այլ ընտրանքը լինելու է մահ եւ կորուստ պատմության այդ բան օվկիանոսի ներքո։ Բայց հենց սպասենք 7-10 օրից կավարտվի ուկրաինական այս օպերացիան, արդեն պարզ է ինչով, ցավոք սրտի շատ մեծ զոհեր կա, հատկապես վերջի օրերը շատ զոհեր կա երկու կողմից էլ, որտեղ հրթիռակոծումը արդեն ահավոր է, որից հետո տեսնենք մեր մոտ ինչ է կատարվում, բայց ես ոչ մի լավ բան դեռ չեմ սպասում։ Այս կապը Ձերկոսկի ձեր կանոն եկածը որ տեսակ Փաշինյանի ջղաձգումը նաև այս ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին էր սպասելի, որովհետև մի մասը տնում են, դե ինչպես ասում են, դիտի ինչ է սպասում Հայաստանի կամիլեն հաջորդի։ Ինչպես ասում էր Պանյուկովսկին, սա վերջն է շուրը։ Նայեք, մենք Ռուսաստանի ազդեցության ներքո երկիր ենք, ճիշտ է։ Հետ սովետական շրջանում, որ երկիրն է, ասում է, չէ, ես համաձայն չեմ, ասում է, նայեք Ուկրաինային, հիմա տենց ալնել, ուզում ես, չես ուզում, լավ է, վատ է, հա, անիմաստը։ Ուրեմն այդ զոնայում, Ռուսաստանի, հա, ազդեցության զոնայում, Նիկոլները չեն կարա մնան։ Օրինակ Նիկոլը Սաակաշվիլին, Զելենսկին, այս նույն ձևի են։ Այդ նույն գունավոր հեղափոխության թունավոր պտուղներն են։ Պարզ է, չէ՞, որ բանը այդ ռուսական արջին խի արտնացրի կարա։ Դոբրի իր համար վերընգած էր, էլի։ Կաշառք էր վերցնում, գնում էր Միլան հակնվում, էր յախտեք էր առնում, դոբրի իր համար լռված էր։ Ինքն է իր երգիրներ ծախում, լավ ապրում էր։ Կատաղցրին, հիմա կատաղել է, ինքը սաղ սրբելու է ստեղ։ Նիկոլականները ստեղ չեն կարա մնան, որտեղ պարզը չէ դեպի ուր է գնում, հա, գնում է դեպի, հա, Միջայլոց, դեռ 2-3 տարի առաջ, երբ որ այս դեբիլները բանը քարոզում էին գլոբալիզմ եւ տոլերանտություն բայ եւ այլն, իսկ աշխարհը պարզեր, որ արդեն կրենը, հա, թեքվում է դեպի ազգայնական պետություններ, ընդվորում աշխարհում, ոչ թե այստեղ, օրինակ Ֆրանսիայում էր սկսվել, օրինակ Տրամպը, չէ՞, դուս պարզեր, որ տենդենսը փոխվում է, այդ մայրնիկը գլոբալիզմի եկավ, հասավ պիկին, սկսեց հետ գնալ, մինչև նացիոնալիզմ, այդ տենց է միշտ։ Ձեզ ասեմ, ինքը դեռ գնալու է, նացիոնալիզմը հասնելու է իր պիկին, դառնա ֆաշիզմ, ոնց որ դեմոկրատիան դառա ֆաշիզմ, մի հետա, չի գնում։ Նացիոնալիզմն է դառնալու ֆաշիզմ, էլի հետ գնա։ Հիմա տենց է բանը, պատմությունը, հա, կաչելի է կամ սպիրալ է, ինքս էլ շարունակում։ Դուս հենց այդ ժամանակ, որ սկսեց հետ գնալ դեպի ազգայնական պետություն, այս դեբիլները նոր սկսեցին քարոզել գլոբալիզմ եւ տոլերանտություն։ Հիմա
ես այն ինչ որ գտնվում է Ռուսաստանի ազդեցության ներքո, գնալու է դեպի ազգայնական պետություններ, հարինասիրություն, բայց եւ այլն։ Հետեւապես իրանց այս կամեն ձևով ըստեղից բան են փոշուպես սրբելու են սեղանի վրայից։ Դրա համար իրան որ ասում են կապիտուլյանտ ու հողատու, ինքը սկսում է նեռանանալ, որովհետեւ ինքը հասկանում է, որ չի մնա ստեղ, ու եթե կարացավ ժեխի խելք ուտի, հա, իրապես թուրք եթիմների մի մեծ զանգված, հիմա արդեն նենց ուժեր են խառնված, որ ոչ ինքը, ոչ իրա քայլարասնյան, ոչ իրա այդ ընտրող եթիմները արդեն նշանակություն չունեն։ Այդ սաղետ այդ եթիմներով այն վլաժնի տրապկո ո՞նց է սրբում սեղանը։ Սյո, փետրվարի 24-ից էտա։ Երբ ապուկ գրել մեզ ուրիցը, նախնական զրույցում ես նկատեցի, որ ուզում եք աղամանների թեմայի անդրադառնալ։ Լսի, հա, մեղա է քեզ Աստված։ Ուրեմն, թե ես արդեն հումորի շրջանից էլի։ Նայեք, նոր չգիտեմ ինչքան խոսում է ինչ կատակլիզմերը, ինչ կատաստրոֆաները կատարվում աշխարհում, ու մտքով կանցներ։ Միլիոն ու կեսանոց Խարկովը, որ երրորդ օրն է, հարթուկում են հրետանիով, հրթիռա կոծում են, սրբում են այս աշխարհի երեսից, Նիկոլայևը, այն որ ասում է պատրաստվի, Ադեսան չգիտեմ, Կիևը, Մարիուպոլը, հա, իրանք իրար մեջ, դուց աշխարհը գժվել է, այնտեղ Չինաստանը փորձելու է սա Տայվանը նյամանի, այնտեղ Մալդավյան խառնվել է իրար, որտեղ Պրիդնիստրովիայի հարցը պիտի լուծեն, թուրք դեպուտատները հելնում ասում են, «Էս ինչ է կարխային նստը»։ Իսկ եթե ռուսը վաղը ասեց, որ ցիտում եմ, կարսը Էրզրումն ու բանը Ադանանել է, իրանց չի հերիքում իրանց իմպերիային, ինչ կարող եմ գա վերցնի։ Դու սաղ աշխարը խառնվել է իրար, գազը 4000 է, այդ ինչ է նշանակում գազը 4000 դոլար, 1000 կուբամետրը, եվրոպական պահեսները երբեք այսքան դատարկ չեն եղել գազով, գազը իմիջիայլոս մենակ այն չի, որ վառում ես, կոֆե ենք սարքում, գազից օրինակ սարքում են գյուղատնտեսության մեջ բաներ, այդ պարատանյութ, որի հետևանքով այսօր աշխարհում ցորենի գինն է թռել, այդ ու մի ասեք, որ այդ մեր այդ կապ չունի, վաղը, որ հացը երկու անգամ թանկացավ, այդ վաղը բայց, հա, այսինք ամառը, այդ նրանից է, որ այսօր համաշխարհային բիրժաներում ցորենը բարձացավ երկու անգամ, ուրիշ հարց է, որ հիմնականում մենք չենք իմանում տես բաներ, որտեղ բիրժան ինչ-որ է թեթև տատանումներ ալում, նույն թեթև տատանումները մեր մոտ տես չենք նկատում։ Երբ որ աշխարհը երրորդ համաշխարհային պատերազմի մեջ է ամեն օր, մեծ վտանգով միջուկային, ամեն օր մոտ առնվազն 1000 հոգի մարդ է մահանում հրթիռների տակ, ես ոզի աղջիկը ասում բանը, աղաման մի դրեք սեղանին, դու ես նայեք, մեր մոտ Հայաստանում սաղ լավա, դու ես անենց լավա, որ ասենց լավ երբեք չի եղել, բոլոր պրոբլեմները լուծած, հա։ Կկատարն ասում է, սա իրենց երազած Հայաստանն է, սոնավազերը, բական պատմանավորն ասենց մենք ապրում ենք մեր երազած Հայաստանը։ Ատենց մարդ եկա, ինքը հոգե բուժարանցը, լուրջ ես ասում, այդ աղջկան մի հատ բանը, էքսկուրսիա կազմակերպենք, այ հիմա ջուղայնացա, մի հատ երաբլուկ տանենք, հետո տանենք մահացած սերժանտ Հրաչյա Մանասյանի դիա հերձումը նայի, պրոստը ներկալնի, պրոստը թող կայնի, մինչև այդ սերժանտին դիա հերձում են, մեջից հանեն ադրբեջանական սնայպերը փամփուշտը, այդ պրոցեսը թող սաղ տենա, որից հետո տանենք թող հյուրընկալի, ասենք մի հատ մահացած զինվորիտուն, տարյուկ ես անցի, շատ չէ անցի, մի հատ գնա այդ մարդկանց տուն նստի, իրա այդ ով որ մահացել է, հա,
իրա երեխեքին ասի, երեխեք ջան, գիտեք, սա մեր երազած Հայաստանն է, իմ երազած Հայաստանում թուրքերը եկան, քո պապային սպանեցին, այս հենց Հայաստանն է ես երազում, այս թող սաղանի, որից հետո այդ դրան տանենք ուշ, ասենք երազխ, կամ լուբու ուրիշ տեղ սահմանա ադրբեջանցու հետ, ադրբեջանցների սահման թող գնա բանը, մեր երազած Հայաստանի սահմանին ապահով, անվտանգ, երազած երկրի սահմանին 10 րոպե թող ման գա, կստացի կարա արագ վազելով, չնայած այսօրվա սնայպերների համար կապ չունի, ուզում ես վազի, ուզում ես չէ, մեկը կխփեն, հետո մենք ներկա կլնենք իրա դիահերձմանը, ու բանը, իրա քելեխի արաղը խմելուց կասենք բանը, ողորմի իրան, մարդը մահացավ, երբ որ կատարվեց իրա երազանքը, նորմալ է, ուրեմն է սաղ շուխուրի մեջ, դե այդ աղջիկը բանը, իմ կարծիքով հոգեբուժի, որտեղ սա արդեն բան չէ, էլի, սա ինչ-որ հիմարություն չի, անգրագիտություն չի, դեբիլություն չի, տականքություն չի, իմ կարծիքով սա հոգեկան խանգարում է, որտեղ ես ուրիշ բացադրություն չունեմ, իմ կարծիքով հիմնովի, ես խորհուրդ կտայ, դիմել բան, նորք պետ չի գնալ հոգեբուժարան, խորհուրդ կտայ, դիմել ավելի բարձր կլասի մասնագետների, կարամ երկու հոգու խորհուրդ տամ, օրինակ Միրդատի Մադացյան, շատ կչարչարվի Մադացյանը, բայց հուսով եմ, որ այդ քայլարաստից կարող է վերջում կիսամարդ սարքի, խոսք չեմ տալիս, որ լրիվ մարդ կսարքի, հա լիովին, ասենք հոմո սապիենսի կարող է չձգի, էլի, նույնիսկ Միրդատը, բայց գոնե սենց ինչ-որ, էլի, ինչ-որ բան է հասնի, պետական հիմնարկությունում բուժվել խորուրդ չեմ տալիս, էֆեկտիվ չի լինի, բայց շեղվեցինք, ուրեմն այս սաղես ժխորի մեջ, ուրեմն ինչև մենք խոսում ենք, Ուկրաինայում այսպես գրադը 40 հատն ապրավելիշ է, ամերջը 12 հատ խփում են, Հայաստանում Սև լիճը գրաված է, այսօր մարդ են սպանել, այս բանը աղանդավոր կովիդախառը պոտենցիալ մարդասպանը, ասում է աղամանները պահեք, սաղ լավա, հայերի աղ ուտելն է խնդիր դարը, ես լուրջ երկար չէի հավատում, որ սա լուրջը, մինչև ինչ շապացուցեցին, մենակ ես իրա, հա, ընդվորում, նույն ձեր ժեխը, չհարգելի քայլարասնյա, ասենց բաների վրա շատ ավելի շատ ռեակցիա կտա, քան ստե ասեք գնակ հափաշկերա ուղիղ եթերում, ասենք Սյունիքից մի գյուղ հանձնեք ադրբեջանցիներին, այսպես գնակ ստորագրեք, էտել էտ հենսես ձենով ու վեշնի մասկով, լսի մասկեքը, հա գիտես ինչներ խնդալու, իսկ ով էր հակե, որ սրանք անեցի, ով էր երբ հակ է, դու նա ինչ է կատարում, ես սրանք, ես է աղանդավորը, չէ սաղիրա տեղով ծեղով, են որ ասի բան, ինչ որ աներ, ամուսին, ամուսնու հորը հերը ինչ է, կեսրար, հա, կեսրար, ովշմ աներ ձակ, բան, ինչ որ սենց սաղ աղանդավոր են սրանք, էլ ես տայվով, սրանք իրանց կյանքով են ապրում, ես ինքը գիտի, թե ինքը, որ ասում է բոլորս դիմակներ ենք հակնում, բոլորը դիմակ էին հակնում, մարդ չհակավ, հետո ինքը կցեց բռնեց, որ եկեք դիմակները հանենք, ես մեր մոտ բան չփոխվա, ինքը երևի հմի բանը են, իրա դեմքի մի մասը բացի, կստացի խորուրդ չեմ տալիս, ավելի լավ է սենց, գոնե բանը, այն մասկի հետևից ձենը այդ խժխժան, որ լսվում է, գոնե ասում են կարող է մասկեն է, էլի ձենը տեստը հաշ սարկում, հիմա չգիտեմ էդ իրանց աղանդում աստծուց ինչ պատվիրան են ստացել, կծե բռնել եմ, որ սաղ լավա, ես աղևոր հայերը չուտեմ, վսյո վերջացավ,
Da, ճառուկ չէ, դառնում ենք բան, աստվածային մի աստեղնային մի ժողովուրդ։ Անվայ։ Ահ, անախ, անաղուած էլի։ Ա Լավրովը լավ բառ ուներ մի օր ասես պրեսկոնֆերենցիայից հետո։ Դիբիլի բլեն։ Չի ուրիշ բան չունեմ սրանց ասելու։ Լավրովը սա ասել է։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։